Արցախի եւ Արցախի ժողովուրդը գտնում է ցանր իրավիճակում եւ կանգնած է դժվարագույն մարտահրավերների առջեւ։ Սովորաբար նման իրավիճակներում փորձ է արվում ներքին իրավիճակը շեղել նման հանգամանքներով պայմանավորված, մինչդեռ հենց այդպիսի իրավիճակներն են ամենանպաստավոր պայմանները ներքին կարգ ու կանոնը կարգապահությունը բարձրացնելու, երկրի ներսում մեր հարաբերությունները ճիշտ կառուցելու, օրինականության բարձր մակարդակ ապահովելու համար։ Արցախի հանրապետության քաղաքացիները ամեն օր ստիպված են անցնելու և հաղթահարելու Ադրբեջանի կողմից Արցախը արգելափակելու հետևանքով ստեղծված ամենատարբեր դժվարությունների միջով։ Պետությունը փորձ է անում մեղմել այդ դժվարությունները, լինել քաղաքացիների կողքին, մինչդեռ այդ ամենի համար անհրաժեշտ են ֆինանսական նյութական միջոցներ։ Դժբախտաբար մենք ապրում ենք մի միջավայրում, որտեղ տարբեր շրջանակների մոտ տարբեր իրականություններ են։ Ունենք սոցիալական խնդիրների բերրի տակ ապրող հազարավոր տեղահանվածներ, ունենք իրականությունից կտրված զարմանալիորեն քաղաքական գործընթացներով տարվածներ, ունենք երկրորդ բնակարանը պետությանը վաճառելու մրցավազքի մեջ մտածներ, նրանց թվում նախկին ու ներկա պաշտոնյաներ անգամ, ունենք Արցախի ներդրումային հիմնադրամի հանդեպ պարտավորություններ ունեցող բազմաթիվ ֆիզիկական ու իրավաբանական անձինք, որոնք Արցախի Հանրապետությունը փրկելու մասին հայտարարություններ անելու փոխարեն ընդամենը բավարար է, որ կատարեն իրենց գույքային պարտավորությունները, հիմնադրամին վերադարձնեն այն միջոցները, որոնք նրանք ժամանակին ստացել էին այս կամ այն գործունեության համար։ Մենք արդեն քննարկել ենք Արցախի ներդրումային հիմնադրամի տնօրենի հետ ու վեր ենք անել հիմնադրամի հանդեպ ժամկետանց պարտավորություններ փոխարությունների թիվը։ Արցախի ներդրումային հիմնադրամի հանդեպ առկա է ներկայումս առկա է ավելի քան 150 միլիարդ դրամի պարտավորություն, որը անհրաժեշտ է վերադարձնել։ Ներդրումային հիմնադրամի տնօրենին հիմա խնդրում եմ առաջիկա օրերին սկսել պարտավորություն ունեցող ֆիզիկական ու իրավաբանական անձանց ծանուցելու գործընթացը, տվեք նրանց ողջամիտ ժամկետ պարտավորությունները կատարելու համար, իսկ այդ ժամկետում վճարումներ չկատարվելու դեպքում նախապատրաստեք հայցեր դատական կարգով հիմնադրամի պատճառված վնասը բռնագանձելու համար։ Հասկանում եմ, աշխատանքի ծավալը մեծ է, բայց եթե քաղաքացիական հարաբերությունների շրջանակում առանձին սուբյեկտների մասով հնարավոր չլինի հասնել պարտավորության կատարման, ապա ամբողջությամբ ուսումնասիրեք նաև այդ գումարների նպատակային օգտագործման խնդիրը և հանցագործության մասին վկայող տվյալներ հայտնաբերելու դեպքում նախապատրաստեք հանցագործության վերաբերյալ հաղորդումներ ու ներկայացրեք իրավապահ մարմիններին։ Այս գործընթացն այլ ընտրանք չունի, կարծում եմ նաև այն բավականին լավ հնարավորություն է ոմանց համար այդ կերպ փորձելու քավել Արցախի Հանրապետության ու Արցախի ժողովրդի հանդեպ գործած սխալները։ Հարգելի գործընկերներ, հասկանում եմ, որ այս գործընթացը ունենալու է հակադրվողների մի մեծ բանակ, մենք, ես, դուք արժանանալու ենք քննադատությունների, մեր հասցեին հնչելու են վիրավորական արտահայտություններ, առանձին քաղաքական կատարածություններ ստանալու են իրենց պատվերները և հարձակում գործելու հրամանները։ Բայց առավելագույնս խնդրում եմ ազատ եղեք նման բնույթի ազդեցություններից, բացարձակապես ուշադրություն մի դարձրեք դրանց և գործեք այնպես, որ հենց ձեզ է վստահված Արցախի Հանրապետության պատմության ամենադժվար ժամանակներում ամենապատասխանատու աշխատանքը իրականացնելու առաքելություն։ Հավատացեք, մեզ մի գնահատող ունենք, դա ժողովուրդն է, մնացածը պատվիրատու սպարող հարաբերություններում խաղացողներ են։ Արցախի ներդրումային հիմնադրամի հանդեպ ունեցած պարտավորությունների մարման հետ կապված խնդիրներից զատ, մենք ունենք նաև այլ հարցեր, որոնք ավելի շատ ներքին բնույթի են։ Հիմնադրամի տնօրենի ու հոգաբարձուների խորհրդի անդամների հետ մենք քննարկել ենք այդ հարցը։ Հիմնադրամի ենթակայությամբ և հիմնադրամամբ գործում են իրավաբանական անձինք, որոնց հոգաբարձուների խորհրդի անդամներին վճարվում են երբեմն միլիոնների հասնող աշխատավարձեր։ Սա այն դեպքում, երբ նույն ներդրումային հիմնադրամը կամ այդ նույն կազմակերպությունները գործում են պետության ուղղակի կամ անուղղակի ֆինանսավորմամբ և շատ հաճախ ամենատարբեր քաղաքացիների մերժում են այս կամ այն ծրագիրը ֆինանսավորելու խնդրանքները կամ հայտերը ֆինանսական միջոցների բացակայության պատճառով։ Ես հիմա չեմ ուզում նաև անուններ նշել, քանի որ նրանցից ոմանք տևական ժամանակ ներկայացում էին որպես Արցախի փրկության արարիչներ, չվարձատրվող արարիչներ եւ այլն, բայց որ այսպիսի երևույթները պետք է չեզոքացնել, կարծում եմ որևէ մեկի մոտ կասկած չի հարուցում։ Ուզում եմ հատուկ դիմել նաև Արցախի ներդրումային հիմնադրամին պատկանող կազմակերպություններին ու դրանց ղեկավար կազմին։ Դուք գործում եք ներդրումային հիմնադրամի ֆինանսավորմամբ եւ ենթակա եք ներդրումային հիմնադրամին։ Հիմնադրամի տնօրենը օժտված է մի շարք լիազորություններով, որին դուք ուզեք թե չուզեք ենթարկվելու եք օրենքի տարի ոգուն ու բովանդակությանը համապատասխան։
Այսուհետ ձեր գործունեության հետ կապված բոլոր հարցերը, որոնք վերապահված են ներդրումային հիմնադրամին ու հիմնադրամի տնօրենին, կիրականացնեք բացառապես նրա հետ համաձայնեցված։